Բարև ձեզ։ Մենք նոր գնացինք Տարան Bakery։ Ինչ Տարան Bakery։ Bakery այնտեղ ամենաէջն է։ Այստեղ Տալիս եմ, քուրա, նոր եմ նստել ավտոն։ Պապ ջան, ես վիդեո եմ անում։ Կարաս է տենց չի խոսած։ Էս էլ cheese բորեկ ա, իմ համար ա։ Մի cheese բորեկ։ Եթե դուք հայ եք և սիրում եք cheese բորեկ, please like and subscribe my videos։ Ես եկել եմ Տարան Bakery, ես բեկալել եմ։ Էսի։ Հիմա Հաճախեք Տարան Bakery։ Հաճախեք։ Հաճախեք, հաճախեք Տարոն Bakery։ Ավելի շուտ Sweet Home գնացեք ավելի։ Այո, իմ տատիկի ռեստորանտ Sweet Home-ը գնացեք։ Լավն է, իրանց կարաք զանգեք, իմեյլ անեք և պատվիրեք և կարան վերցրեք։ Եթե ուզում եք այնտեղ ուտեք, գալաք դուք, այո, կարա գնաք, օրդեր անեք։ Յա, այո։ Իմ տատիկի անունը Նվարդ է, իրա ապերը ու ինքը իրար հետ աշխատում են այնտեղ։ Տատիկիս անունը Նվարդ Քյուփելյան, ապերի Գևորգ Քյուփելյան։ Եվ իրանց լավ ունեն իրանք։ Եվ Sweet Home-ը ամենալավն է։ Ես շատ եմ սիրում։ Home, sweet home։ Ու հիմա cheese բորեկ ենք ուտում։ Պապաս օրդեր էր անում լամաջու, բայց հիմա լամաջու չկա։ Պիտի սպասենք 15 րոպե, թե 25 րոպե ասենք, թե ավելի լավ է 25 րոպե ասեմ, որտեվ 25 րոպե պիտի սպասենք ու կլինի մեր լամաջուն։ Հիմա գնում ենք հայկական հաց առնենք, նոր կգանք, երևի արդեն պատրաստ կլինի մեր լամաջուն։ Եվ ես ու քուրիկս և ապերս և մամաս և պապաս կուտենք։ Պապաս սիրում է, որ lemon ա squeeze անում։ Շատ է սիրում։ Այո, հիմա կտեսնեք Տարոն Bakery։ Սա կգա։ Սպասեք։ Դե կարող եք սպասել մի քիչ էլ։ Սպասեք մի քիչ էլ և Տարան Bakery։ Էդի Տարան Bakery։